Pentru că aici, în afară, vă rog, arăt cel cum mai vorbim la cap pe Bernardere și Jațe. Bernardere, vă rog, ne redăși vă cum mai vorbim ce în afară, merge la cel cum mai așa. Vatne e până la cel cum mai vorbim. Vă spun, nu. Մենք փորձենք մեկ երկու ուղիշան դնել շատ լավ ծում ամեն դեպքում որովհետև ինքը միշտ կբալանսավոր է իրավիճակը։ Բայց դա դեռ համատեղ բոլորանները շատ են ու ասում են որ բեռնատարների համար վտանգավոր է։ Դե գիտեք նորից եմ ասում, ենթակառուցվածքային լուծում ենթադրում ապրելու այդ ռիսկերի մեղմում եւ տեխնիկական լուծումներ, որոնք ավելի ապահով են, մինչեւ վերջնական լուծում։ Իսկ վերջնական ո՞ր ճանապարհն եք ակնկալում։ Բոլոր ճանապարհները պետք է լինեն եւ լիարժեք լուծում։ Դա մեր ցանկությունն է եւ նպատակը։ Մի հարց եմ ասել։ Քարիան երիտասարդ ժողովը, ի՞նչ փուլում է այս պահին, ի՞նչ է քննարկում։ Վերջին հանդիպումը եղել է մոտ 1 ամիս առաջ։ Մենք դեռևս օրակարգի հասունության հետ կապված փորձագիտական աշխատանքների կարիքը ասել եմ, որ երկաթգծի մասով լուծումների հնարավոր լուծումներ ավելի տեսանելի են, այդ ճանապարհների մասով դեռևս աշխատանք կա։ Ես կարծում եմ այդտեղ որոշակի գործի դաս պետք է սկսել։ Պարոն, եւ երեք այլ խոսքներ, երեք հանրակայի նախարարը այդ համատեքստում ասաց, որ Սիսիան Քաջարանին հատկացրել է 1 միլիարդ դոլար, ու շատ շատ ընթերցողներ ասում են, որ դա սխալ թիվանի չէ, դրա մասին կարող եք ճիշտ արդյունք ունենալ։ Քաջարան Սիսիանի հյուսիսարավի դրա մասին ծմա խոսքը վերաբերվել է գլոբալ մասնակցությանը։ Հյուսիսարավի Քաջարան Սիսիանի հարավային հատվածի մասին շատ շատ ավելի մեծ հատված է, հիմա պատրաստ չեմ լսել, որովհետև դա նախագծային աշխատանքը ավարտելուց հետո հնարավորությունն է ինդիկատիվ միջոցը ասել։ Սկզբնականը ինքը դրագործված է, հետագայում նախկեր առաջ նախագծային աշխատանքները եւ իրականացումը, որը շրջանակում մոտ բարձրացած է ձեռնարկությունները։ Ես զանգեցի ասել, որ բավականին ծախսական ամեն դեպքում հաշվառում է հաշվառելով դեռ, որ այսինքն թե կամուրջների անհրաժեշտություն, թե դժվարությունները, եւ թե երկար։ Բայց գիտեք, եթե ես հիմա նույնիսկ ինդիկատիվ բաժ է, ասեմ, ինքը կլինի շատ մոտավոր, որովհետեւ մինչեւ Ես կարծում եմ նպատակարմը ասել հատված, մենք պետք է անդրադառնանք հունվարի 15-ի հանգստությանը, որը ենթադրում է համաշրջապատի որպես այդպիսին ոչ թե կոնկրետ ուղղություն։ Այո, ամեն ուղղություն ունի իր տեխնիկական կամ տնտեսական հիմնավորման խնդիրներ, բայց այնուամենայնիվ ուղղությունների վրա ծնվել է այս կարծիքը, սլավ է, որովհետև խոսում ենք համաշրջապատման մասին տարածաշրջանում, ինչը նշանակում է, որ բոլոր հնարավորությունները պետք է բացվեն մի համաշրջապատման։ Այդ իմաստով, վերև այդ
ձևով վերաբերվում հարցը, ինչ նշանակում բոլոր ուղղությունները բացվել են, կարծում դավական դրությունն է, բայց դա պետք է իրականացվի պահպանելով մեր սահմանային, մաքսային, ֆիտոսանիտարական և այլ իսկական գործառույթների իրականացման կարագայ